Բարև ձեզ, մեր մեդիա հյուրն է առողջանրություն հասարակական կազմակերպության նախագահ նեյրովիրաբույժ Մարինա Խաչատրյանը։ Բարև ձեզ, Տիկին Խաչատրյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, ես էլ եմ շնորհակալ։ Տիկին Խաչատրյան, մեր մեդիայում առանձնացրել էր 20 դրական փոստ, որտեղ է ունեցել առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի գործունեության ընթացքում։ Ինքներդ կարծես թե անհամաձայնություն ունեիք և ցանկանում եմ կետ-արկետ անցնել և խոսել մեր գտած դրականի և ձեր նշած բացասականի մասին։ Առաջինը, որ մենք առանձնացրել ենք, այն ուղղաթիռի ներդրումն էր, որը հնարավորություն է տալիս մարզերից և Արցախից իմամներ տեղափոխել Երևան։ Համարում եք այն դրական։ Ես հիացած եմ ձեր աշխատունակությամբ, ձեր կամային հատկանիշներով և այն մեծածավալ աշխատանքով, որ դուք կատարել եք, որովհետև եթե երկու տարի, մեկուկես երկու տարի առաջ Արսեն Թորոսյանը եկավ և այսպես հայտարարեց, որ 10 կետ, որին ավելանալու են հաջորդ կետերը, ես անելու եմ, և այն և այդ բոլոր կետերը քննադատության չդիմացան, ապա դուք տիտանական աշխատանք եք հավանաբար կատարել, որպեսզի առանձնացնեք 20 կետեր։ Ես ծանոթ եմ այդ մեդիայի առանձնացրած 20 կետերին և թույլ տվեք իմ անհամաձայնությունը հայտնել, որովհետև նույն տեսեք նշում եք ցանավիացիոն ծառայությունը։ Հիմա որտեղ է ցանավիացիոն ծառայությունը։ Հսկական միջոցներ են տրամադրվել, յուրաքանչյուր թռիչքային րոպեի համար 12,000 դրամ պետական բյուջեից դուրս է գրվել, մինչդեռ այդ հսկայական գումարները պետք է ներդրվեին, և ոչ թե բոլոր հիվաններին, վիրավորներին, տարբեր խնդիրներ ունեցող անձանց թռցնեին, բերեին, հասցնեին Երևան, այլ պետք էր զարգացնել հենց տեղերում հիվանդանոցները, որովհետև եթե չեմ սխալվում 140-160 միլիոն դրամ գումար էր տրամադրվել այդ թռիչքների համար, մինչդեռ այդ գումարը ներդնելով կարելի էր զարգացնել մարզային հիվանդանոցները, կարելի էր այնտեղ բուժ աշխատողների հարցելու ծել, այն ուղղաթիռները, որոնք որ կիրառվել են, դրանք բժշկական օգնության համար հարմարեցված չէին, և ըստ առկա տեղեկատվության նույնիսկ ուղղաթիռում մարդ է մահացել։ Ինչ Խաչատրյան, հաջորդը առանձնացրել ենք վեր արտադրողական առողջության մասին ծրագիրը, որով անպտղություն ունեցող զույգերը կարողանում են երեխա ունենալ, և արդեն կան մարդիկ, ովքեր օգտվել են ծրագրից։ Ես, երբ որ ծրագիրը բացվեց, ինձ ահազանգեցին, քաղաքացիներ դիմեցին, սկզբում իրենց ներառել էին այդ ծրագրի մեջ, հետո տարբեր պատրվակներով դուրս էին թողել, մի խոսքով մի իրավիճակ էր, որտեղ ժողովրդի լեզվով ասած շունը տիրոջը չէր ճանաչում։ Բայց այստեղ էլ ոնց որ մեր ժողովրդին ձեռ առնեն։ Մի կողմից բերում են այնպիսի գործողություններ են իրականացնում, որոնք առաջացնում են անպտղություն, օրինակ ես բարձրաձայնել եմ, հա, գրիպի պատվաստանյութի մեջ կա, պարունակում է այդ պատվաստանյութը օկտոքսինոլ 9, որը սպերմիցիդ է, որը տղամարդկանց մոտ ոչնչացնում է սպերման, սպերմատոզոիդները։ Դու բերում ես բոլորին, գովազդում ու գրիպի պատվաստանյութ ես անում, մյուս կողմից դու պետական միջոցներից գումար ես վերցնում, հսկական գումար մի քանի ընտանիքի օգնություն ցույց տալու համար։ Իսկ եթե դու չառաջացնեիր այդ անպտղությունը, գուցե սրա կարիքը չլիներ։ Իսկ 0-18 տարեկան երեխաների անվճարվ ուժ օգնությունը։ Չէ, այստեղ թույլ տվեք ձեզ չհամաձայնվել, որովհետև ես աշխատել եմ մանկական բաժանմունքում, որպես մանկական նեյրովիրաբույժ 5 տարուց ավելի, և միշտեր 0-18 տարեկան երեխաների բուժումը անվճար է եղել։ Այնտեղ մի քանի տարբերակներ կան, եթե մենք առանձնացնենք անհետաձգելի դեպքեր, հատուկ խմբերում ներգրաված քաղաքացիներ, երեխաներ, պաշտպանության բանակ և զինվորականներին հավասարեցված անձանց երեխաներ, հասկանալի է, բազմազավակ ընտանիքներ, միակողմանի ծնողազուրկ, մանկատան երեխաներ և այլն, այնտեղ շատ քիչ թվով հիվանդություններ են մնում, որոնք, որ ուրեմն պետպատվերով չէին իրականացվում։ Բայց թույլ տվեք նաև ողջունել, որ օրինակի համար նշիկների հեռացումը բոլոր են երեխաների մոտ, ովքեր ըստ իմ թվարկած խմբերում չեն մտնում եւ այսօր պետպատվերով վիրահատվում են, ողջունելի է։ Ուղղակի իմ խնդրանքն է, որ մենք չուրջացնենք եւ այսպես չասենք ավե Արսեն, օրինակ։ Հաջորդը Արմեդ էլեկտրոնային համակարգի ներդրումն է, մենք չենք հերքում, ընդունում ենք, որ այն գործարկվել է նախկին նախարարի օրոք, և սակայն իր վերջնական փուլին և արդեն ծրագիրը իր ավարտին է հասել Արսեն Թորոսյանի
շնորհիվ եւ ի վերջո գործարկումը իրենն էր եւ ինքան հնարավոր եւ անհնար տարբերակներով փորձում էր պայքարել համակարգներ դնելու եւ ահռելի աշխատանքի կատարվել նախարարության կողմից։ Ես լավ եմ նայում էլեկտրոնային թղթաբանությանը բժշկության ոլորտում։ Դա հեշտացնում է բժշկի աշխատանքը, միջին բուժ պերսոնալի աշխատանքը։ Դա հեշտացնում է, օրինակ, տանը բժիշկը կարող է լինել և կոնսուլտացիա անեն այդ բժշկի հետ, բայց ընդհանուր թվայնացման ներդրմանը Հայաստանի Հանրապետությունում, որը ըստ Նիկոլ Փաշինյանի վերջնականապես կատարեցվել մինչև 2025 թվականը, ես դեմ եմ և այստեղ ես լրջագույն վտանգներ եմ տեսնում։ Օրինակ, գերմանական այն կլինիկաները, որտեղ ես աշխատել եմ, այդ կլինիկաները այդ թվային ուրեմն թղթաբանությունը իրականացնում են հիվանդանոցի շրջանակներում։ Եվ մեկ այլ կլինիկայի բժիշկ չէր կարող օգտվել այդ հիվանդանոցի բազայից։ Իսկ սրանք ուզում են ամբողջական հանրապետության մասշտաբով կատարել թվայնացում, օրինակ բժշկական փաստաթղթերի։ Սա իր մեջ պարունակում է վտանգ մարդկային կյանքերի նկատմամբ, հատկապես զինվորականների նկատմամբ, հատկապես իրավապահ կառույցների աշխատակիցների նկատմամբ, որովհետև մենք գիտենք, որ այդ իմ նշած կառույցներում աշխատում են պրակտիկորեն կամ ծառայում են պրակտիկորեն առողջ մարդիկ, և նրանց բժշկական տվյալների, առողջական տվյալների մասին տեղեկատվությունը, եթե հայտնվի սորոսականների ձեռքում, իսկ մենք գիտենք, որ առողջապահական համակարգում, կրթական համակարգում, ներկայիս իշխանական համակարգում, ազգային ժողովում վխտում են սորոսականները, եթե սա հայտնվի իրենց ձեռքում և ռազմետկայի միջոցով, իրենց հետախուզության միջոցով գնաց դուրս, ուրեմն որևէ մեկի կյանքը ապահովագրված չէ։ Դեկի Խաչատրյան, առանձնացրել ենք նաև ինսուլտի ծրագիրը։ Ինսուլտի ծրագիրը շատ լավ ծրագիր է և ասեմ, որ այս ծրագիրը գրողներից մեկը իմ եղբայրն է, իմ հարազատ եղբայրը։ Հետևաբար բոլորը լավ պետք է հասկանան, թե ես ինչքան մոտ եմ կանգնած այդ ծրագրին և որքան տեղեկացված եմ։ Հենց իմ պայքարը Արսեն Թորոսյանի համակարգի դեմ, գործունեության դեմ սկսվեց այս ինսուլտի ծրագրի մասին տեղեկատվությունից, որովհետև հասկանա, որ այդ ծրագիրը ինքը լիարժեք չէ, ունի թերություններ և անհրաժեշտ են շտկումներ, հասկանալով, որ այս ծրագրում մենք ունենք ժամանակային սահմանափակում, այսինքն ունենք օրինակ 4.5 ժամ, 6 ժամ, որի ընթացքում շրջանի քաղաքացին չի կարող գալ երկու ընտրված կլինիկաներ, փաստորեն ստացվում է, որ առողջապահության նախարարությունը աչք է փակում մեր բոլոր քաղաքացիների առողջության վրա, և այս ծրագիրը առաջ է բերում առաջինը PR-ի նպատակով, և երկրորդը հավանաբար ենթադրում են, որ ունենալով որոշակի ֆինանսական պայմանավորվածություններ բժշկական կենտրոնների հետ։ Բայց ես ուզում եմ այստեղ նշել, որ սա ամենևին էլ Թորոսյան Արսենի ծրագիրը չէ, ինքը այդպես դարակնեց և իհանել էր փոշիներ վրա այդ թափեր տվել։ Ես շատ ուրախ եմ միջայլոց, որ եթե նախկինում նախարարները դարակի մեջ էին դրել այդ ծրագիրը ու փակել են այնպես, որ ինքը փոշոտվեր, այսինքն չէին աշխատել ծրագրի վրա, իրական ողջունել է, որ Արսեն Թորոսյան դա հանել էր և սկսել է աշխատել դրա վրա։ Բայց մյուս կողմից անընդունելի է, որ այս ծրագրից չէին կարող օգտվել Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները։ Իսկ վերջերս հիվանդանոցը չեմ նշի, բայց իմ հարազատ մարդու բարեկամին, հա, պապիկին տարել էին հիվանդանոց իշեմիկ ինսուլտի նշաններով, և իշեմիկ ինսուլտը հաստատվել էր համակարգչային տոմոգրաֆիկ հետազոտությամբ, ավելի ճիշտ հաստատվել էր, որ դեռևս ձևավորված չէ։ Եվ 4.5 ժամվա ընթացքում նա պետք է մտներ այս ծրագրի մեջ։ Մարդուն չէին արել ալտեպլազա, տրոմբեկտոմիայի համար ունեին 24 ժամ, չէին արել տրոմբեկտոմիա, և ցավոք սրտի, երբ որ ես արդեն իմացա այդ ամենը չէր արվել, մեկ օր հետո իմացա, քաղաքացուն հնարավոր չեղավ օգնել, և գնաց անգամ այն սցենարով, որ ես ասեցի, անգամ չգիտես ինչու, նա իրո վիրաբուժական միջամտություն չարեցին այդ մարդում։
Я хочу сказать, что Воранс Натсроленг, да, Хагац Хахотайм Пайкарнер, я варахчу Пахаканте Санкюниц, Беткин Тюменг, Ворцехелев Насакаре, Арахчу Цяна, я вам подумаю, нашхари Болормас Нагетнере, я в Айстар Береков, Напастуменг, Ворписи Мартик Тоумен Захеле. Са Айнхартсне, Вори Вера, я терим Чилен, Гуце Барцер Цайнов, Цицарай. Ничего. Ուրեմն հակաց խախոտային պայքարի գովազդի համար պետական միջոցներից տրամադրվել է 100 միլիոն դրամ, սա պաշտոնական թիվ եմ ես ձեզ ասում։ Ամբողջ պայքարի համար։ Գովազդի համար։ Ամբողջ պայքարի։ Ես ունեմ պաշտոնական պատասխանը, եւ իրենք ասել են, որ այդ գովազդի համար տրամադրված է եղել 100 միլիոն դրամ։ Այսինքն, այն որ իրենք խնձոր էին ուտում հյուսիսային պողոտայում, այն որ պարում էին, չգիտեմ, ինչ երկերի տակ, это аменничий хамар, 100 миллион драм, мер соват у ахкат еркрум. Это, мы парзетинг, наявие здра патасхану нам паштонакан, в Хайастане хара петуцион, нермутвец, вацун анкам авелит захахот. Кан, еркуазар таснин твакани скузбинер, а? Համեմատելով 19 թվականի վերջին 60 անգամ ավելի եւ երբ որ մենք բաժանում ենք այդ ներկրված ծխախոտի թիվը մեր քաղաքացիների թվի վրա, ստացվում է, որ յուրաքանչյուր նորածին օրեկան պետք է ծխեր 3 տուփ սիգարետ։ Մենք գիտենք, չէ՞, որ դա այդպես չի։ Եվ ես հարցում ուղեցի առողջապահության նախարարությանը, ասացի, պարոնակ եւ տիկնայք, եթե այսպեսին է իրավիճակը, եթե դուք սկսել եք հակածխախոտային պայքար, բայց 60 անգամ ավել ծխախոտ եք ներկրում, ընդ որում մենք ունենք նաև ներքին արտադրանք, արտադրություն ունենք, այս մենք ո՞նց հասկանանք, բայց 100 միլիոն դրամ ինչի վրա է գնացը։ Ասացին, դե նա գովազդի համար էր, կներեք, մենք այդ ամեն ինչի հետ կապ չունենք։ Բայց հիմա հարց եմ տալու, դուք 100 միլիոն դրամ ծախսել եք, ո՞րն է ձեր արդյունքը։ Ես առաջինը, որպես բժիշկ, իմ բոլոր պացիենտները գիտեն, ես ամեն օր իմ աշխատանքի ընթացքում մարդկանց հետ եմ պահում ծխելուց։ 2021 թվականին արդեն վերջնականապես պատրաստ են լինելու Մարտունի բժշկական կենտրոնը եւ Վայոց ծոլի բժշկական կենտրոնը, եւ բնականաբար Արցունթորոսյանի գործունեության ընթացքում է ծրագիր հաստատվել։ Ես ուրախ եմ եւ շնորհակալ եմ, որ այդպիսի բան է կատարվում, բայց էլի հերթական բայց է, չէ՞, ասեք, ես Տիկին Խաչատրյանը ամեն ինչի մեջ մազ է փնտրում։ Ո՞վ է աշխատելու այդ կենտրոններում։ Եթե դու մարդկանց այսօր բժշկներին կրճատում ես, վիրավորելով, անպատվելով, ուղարկելով բեռնատար վարելու, ուղարկելով աման լվանալու, եթե դու այսօր չես կանգնեցնում բժշկների արտագաղթելու ցանկությունը, չես բարձրացնում բժշկի արժանապատվությունը, այդ շենքում այդ սարքավորումների հետ ո՞վ է աշխատելու։ Եթե այսօր դու հետապնդում ես բուժաշխատողներին ինձ քաղաքական հայացքների համար, քեզ հետ չհամաձայնելու համար, ո՞վ է աշխատելու այդ շենքում։ Արդյոք դու տալու ես այսօրվա դրությամբ, կան շրջաններ, որտեղ 1 միլիոն դրամ աշխատավարձ են տալիս, որ բուժաշխատող բժիշկը գնա աշխատի, բայց ո՞նց է ստացվում, որ չեն գալիս բժիշկներն աշխատելու քո բժշկական կենտրոնին։ Օրենսդրական նախաձեռնության շնորհիվ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կարողանում են դեղորայք ստանալ նաև փոստային ծառայության միջոցով, հայփոստի առաքման միջոցով, դեղերի մասին օրենքում էր սահմանված կետերը։ Լավ, ասենք մենք մինչև այս խնդիր ենք ունեցել։ Իհարկե, միշտ ունեցել ենք, այսինքն վերելու, սահմանն անցկացնելու եւ հիմա չունենք։ Մենք այդ խնդիրը իրականում չենք ունեցել։ Ես որպես աշխատող բժիշկ եմ ասում, պրակտիկ բժիշկ եմ ասում, ում ինչտեղ պետք է եղել, ինքը կարողացել է շատ հանգիստ դա վերել։ Ավելին ասեմ, Հայաստանի Հանրապետությունում կան դեղատներ, որտեղ առկա են չգրանցված դեղեր, եւ կան պրեպարատներ, որոնք ես նույնպես իմ պրակտիկայի ընթացքում անհրաժեշտ է եղել որ օգտագործեմ, ու դրանք ապացուցված կյանք փրկող, Արսենի Սիրած արտահայտությունը, կյանք փրկող էֆեկտ է ունեցել։ Բայց
Խաչատրյան, նույն օրենսդրության ժամանակ նաև մենք դեղերի ներկրման և արտահանման միջոցով ենք հաջողություններ ունեցել, արդեն ավելի շատ դեղորայք են ներկրվում, ավելի շատ հնարավորություն ունենք արտահանելու։ Համոզված եք դուք դրան։ Ես համոզված եմ, եւ ձեզ փաստեր եմ։ Օրենսդրական նախաձեռնության մեջ հստակ նշված է, որ ընդունվել են այս երկրները եւ ուսում կներկայացնեմ, թող բոլորը ծապտան։ Հետո դրանից մեր կյանքը չի թեթևանում։ Յուրաքանչյուր դեղ ներկրելու համար քաղաքացին պետք է ունենա գումար։ Եթե քաղաքացին այսօր աղքատ է, գրպանը դատարկ է, ինքը փոստային ծառայություն լինի, չգիտեմ, հարևանային ծառայություն լինի, թե հեռու ծանոթ բարեկամ տաքսիստ լինի, ինքը այդ դեղը կկարողանար բերել, միշտ էլ բերել է։ Դա եկեք բանչանենք, դա անկեղծորեն այդպես է եղել։ Մասնավորացման ցանկից հանվել է լուսաբանության ազգային կենտրոնի մասնաշենքերը և արդեն ունենք ընդլայնված և պետական ծրագրով ասոլ լուսաբանության ազգային ինստիտուտ։ Նայեք, մենք ամեն ինչ կարող ենք անել, մենք կարող ենք շատ սիրուն անուններ դնել, ոնց որ օրինակ Արսենը բերեց դրեց, և ես առաջին ու միակ մարդն եմ մենակով դուրս է եկել, այդ բոլոր ծրագրերին ասում էի, որ սա էս բաց թողումը կա, էս են բաց թողումը կա, սա PR-ը։ Հետո իհարկե մարդիկ հասկացան և միացան, և շատ ուրախ եմ, որ մասնագետներ միացան։ Արդյունքը ո՞րն է։ Արդյոք այսօր պակասել են ուռուցքով հիվանդները։ Արդյոք այսօր մարդիկ ավելի հեշտ են կարողանում վիրահատվել։ Արդյոք այսօր չկան հերթեր։ Արդյոք այսօր թեթևացել է ֆինանսական բեռ մեր քաղաքացիների վրա։ Արդյոք ավելի լավ արդյունքներ են գրանցում այդ վիրահատություններից։ Արդյոք ուռուցքաբանական ազգային ինստիտուտի աշխատակիցը գոհ է իր աշխատանքից և իր բարձրացումից։ Մենք հետերով առանձին նաև անդրադարձել ենք շտապօգնության մեքենաներ, որոնք տրամադրվել են Արցախին, 21 շտապօգնության ու ազմակնշի մեքենաներ տրամադրվել են մարզերին, և վերանորոգվել է պարկը Չինաստանից օգնության միջոցով, համագործակցության եզրեր ունենք, մոտ 200 շտապօգնության մեքենա արդեն իսկ ունենք, որոնք որ շտրվել են այս Արսեն Թորոսյանի գործունեության ընթացքում։ Իրական շատ լավ է, օրինակ նույն Աչաջրի հիվանդանոցին շտապօգնության մեքենա էր տրամադրվել, բայց այս ծրագիրը ինքը նույն Տարոն Մարգարյանի օրոքը հաստատվել և նույն նախկին իշխանությունների օրոք։ Եվ այն հանգամանքը, որ երբ որ շտապօգնության մեքենաները Չինաստանից եկան, մտան, հատեցին Հայաստանի սահմանը, և Արսեն Թորոսյանը վազեց, դռները բացել տվեց, վիդեոները մենք ունենք, չէ՞։ Եվ նկարվեց այդ շտապօգնության մեքենայի ներսում, այդ ֆոնին, որ տեսեք, դա չի նշանակում, որ այս գործը ինքն է արել։ Սա արել են մարդիկ, ում հասեին, ես քննադատություն եմ հնչեցել, իհարկե այլ պատրվակներով, այլ առիթներով, բայց ես այն մարդկանց գործն է։ Մարդ պետք է այնքան ինքնասիրություն ու արժանապատվություն ունենա, որ ուրիշի վերմակը չքաշի իր վրա։ Այնպես որ խնդրում եմ ես հարցնել հանեք, որովհետև սա Թորոսյանի ձեռքբերումը չի։ Առանձնացրել ենք Սևանի բուժկենտրոնի վերանորոգումը և Սևանի բուժկենտրոնը ամեն դեպքում գործարկվել Արսեն Թորոսյանի գործունեության ընթացքում։ Ոչ, Սևանի բուժկենտրոնը միշտ էլ եղել է, աշխատել է, այլ բան, որ այնտեղ եղել են խնդիրներ, այդ խնդիրների մասին այսօր ես չեմ ուզում խոսել, այդ հարցերով ես դիմել էի ոստիկանություն և կատարվել լրջագույն հետազոտություն։ Իրարած ծրագրից էր նաև շարունակական մասնագիտական զարգացման ծրագիրը, որտեղից հանվեց ընդհանրապես գումարային բաղադրիչը և բուժաշխատողները, բժիշկները իրենց կրեդիտները պետք է հավաքեն բացառապես սեմինարներին մասնակցելով, այդպես, այսինքն այլևս հնարավոր չէ գնել շմզը միավորներ։ Դուք ինձ համար անկեղծ նորություն եք ասում, որովհետև իմ ամբողջ մասնագիտական պրակտիկայի ընթացքում ես երբևէ ՇՄԶ-ը միավոր չեմ գնել։ Եվ այո, բժշկի վերապատրաստման և հետագա գործունեության համար անհրաժեշտ է, որ բժիշկը լինի պրոֆեսիոնալ։ Նաև պարզեցվել է լիցենզավորման գործընթացը և բուժկենտրոնների համար, և բժիշկների համար, դեղորայքների ներկրման։ Որպեսզի համակարգը ինքը ճիշտ գործի, դու պետք է մշտապես հաշվի առնես այդ համակարգի հիմքում գտնվող անձանց և կազմակերպությունների շահերը և գործունեությունը։ Եթե կան գանգատներ, բողոքներ ու լիցենզավորման հետ կապված, այո, ղեկավարը պարտավոր է այդ ամեն ինչին նայել, ուրեմն աշխատակցի աչքերով, և դրան տալ լուծումներ, այլ ոչ թե ասել այսպես պետք է լինի և վերջ։ Բայց սրա ձեռքբերումը ո՞րն է, ես չեմ հասկանում։
Մենք այսօր ունենք խնդիր, ընդհանրապես մեր կրթական համակարգում մենք ունենք խնդիր. Մենք ունենք բավականին մեզ թվով անկիրթ քաղաքացիներ, այդ թվում ցավոք սրտի անկիրթ բժիշկներ. Եթե մեզ սովորեցնում են, որ դու այսինչ բանը պետք է անես, այսպես պետք է բուժես հիվանդին, եւ դու ուղեղդ նեղացրած, տեսադաշտդ նեղացած մենակ այդ ուղությամբ ես մտածում, դու չես մտածում, որ մարդ ինքը ամբողջական օրգանիզմ է, այլ ոչ թե օրինակ մենակ մաշկն է, կամ մենակ օրինակ լյարդը, կամ մենակ գլխուղեղը. Ուրեմն դու այդ նեղքո մտածելակերպով չես կարող լինել բժիշկ. Ես այդպես եմ մտածում. Որովհետև այնպես ինչպես ասում են դրսի արևմտյան մոդելով, հա, բութմատի ձախ ձեռքի բութմատի բժիշկ եւ այդ ձեռքի բութմատի բժիշկ չպետք է լինի։ Այս ամենին զուգահեռ առողջապահության նախարարությունը ձեռնամուխ է եղել մի շարք բժշկական ուղեցույցների, տարբեր մասնագիտական ոլորտներում այդ ուղեցույցների ստեղծման, արդեն հրապարակման եւ մասնավորապես ակնաբուժական ոլորտում, ռիսկաբանության ոլորտում արդեն ունեն այդ ծրագրեր եւ բժիշկների բավականին օգնում են ուղեցույցները։ Արդյոք ձեռք բերում չէ։ Դուք այնպես եք անում, որ ես ամբողջական էսպես բացեմ իրավիճակը։ Եկեք հարցնենք ուրոլոգներին, օրինակ։ Ուրոլոգների ուղեցույցերը, որոնք եղել են եւ այսպես կիրառվել են եւ մինչ օրս կիրառվում են, տասնամյակների պատմություն են Հայաստանում, որ իրենք գրանցվել են, եղել են ու այդ դրանով մարդիկ շարժվել են։ 2017 թվականից, գուցե 16-ից, 17-ից ավելի հստակ, ներովիրաբույժների, ուրեմն շրջան, ես անձամբ աշխատել եմ ուղեցույցների վրա, եւ մենք ստեղծել ենք այդ ուղեցույցները։ Մենք հիշում ենք, որ Լևոն Ալթունյանի ժամանակ ուղեցույցները հրապարակելու եւ ուղեցույցներ ստեղծելու մասին խոսակցություններ եղան, հրահանգներ եղան։ Եկեք չմոռանանք, որ Արմեն Մուրադյանի ժամանակ նույնպես, ընդ որում, եթե հաստատ չեմ սխալվում, Արմեն Մուրադյանը ուրոլոգ է մասնագիտությամբ, այսինքն ինքը շատ լավ գիտեր ուղեցույցերի արժեքը, եւ հետեւաբար իր ժամանակ նույնպես այդ գործը արվել է։ Այն բան, որ շատ ասոցիացիաներ մասնագիտական, իրենք չեն հաստատել այդ ուղեցույցները։ Իրենք ջանք չեն ներդրել, որպեսզի այդ ուղեցույցները մտնեն առողջապահական նախարարություն եւ դրանով շարժվենք մենք բժիշկներս։ Թորոսյան Արսենը, երբ որ եկավ եւ այդպես բոմբ արեց, բում արեց, որ հեսա ես ուղեցույցեր եմ բերելու, որ դուք վստահություն ունենաք նախարարության նկատմամբ, մինչեւ վերջերս չկային այդ ուղեցույցները։ Այդ ուղեցույցները հրապարակված չէին առողջապահության նախարարության կայքում, բացում էին, նայում էր ես ինչ է։ Ազգային ժողովը ընդունեց բնակչության բժշկական օգնության եւ սպասարկման մասին օրենքը, որով ահռելի փոփոխություններ էին նախատեսվում եւ նախարարության ձեռքբերումներ քանի որ շատ դժվարությամբ այն ստացվեց։ Ինչն էր դժվար։ Օրենքի փոփոխությունների հասնել 2 ամսով ետ կանչվեց օրենքը, նորից փոփոխություններ եղան եւ 100-ից ավելի առաջարկների փոփոխությամբ ունեցանք նոր օրենք, որը բավականին, այսինքն ընդլայնեց առաջնային պահպանման ուղագի դերը, որ պատրաստվում էր դրվել նաեւ ապահովագրության մասին էր խոսքը, շտապ օգնության մեքենաներն էին այդ ծրագրում մտնում բժիշկների, հիվանդանոցների աշխատանքի։ Շատ սիրուն խոսքեր են, մենք այս խոսքերը լսում ենք արդեն քանի տարի, նույն ապահովագրությունը Լևոն Ալթունյանն էր ասում, ուր է արդյունքը։ Նորից եմ ասում, ես այսպես կոշտ խոսելու փոխարեն, կարող եմ այնքան ոսկեղենիկ հայերենով այնպիսի գեղեցիկ մտքեր արտահայտել, որ նայեն ասեն Երանի քո տիրոջը, բայց դրանով հարց չի լուծվելու։ Առողջապահական համակարգը հենց առաջ տանելու համար նախարարի ջանքերով կառավարությունը մի քանի անգամ ավելացրեց առողջապահության ոլորտին տրվող գումարներ, ինչը մինչ այդ չկար այն նախադեպային։ Որտեղ են այդ գումարները։ Գնացել են պարքեվական նախագծերի, շտապ օգնության մեքենաների, նաև պարքեվավճարների, հիվանդանոցների եւ բուժկենտրոնների վերազինման, վերանորոգման, նույն ռուսկաբանության ազգային կենտրոնում վերջերս բաժանմունք բացվեց։ Ախր հասկանում եք, այդ ամեն ինչը մշտապես արվել է։ Առողջապահական համակարգը այնպես չի, որ ինքը տարիների ընթացքում չի զարգացել։ Առողջապահական համակարգը նաև զարգացել է իմ նման մարդկանց աշխատանքի շնորհիվ։ Եվ հիվանդանոցների վերանորոգում ինքը մշտապես եղել է։ Գյումրու հիվանդանոցը եւ այլն, հա։
Հարցը պրոբլեմը նրանում է, որ այնտեղ աշխատող մարդիկ չկան, կամ քիչ են մասնակիցները։ Յուրաքանչյուր բժիշկ 8 ժամից բուժ աշխատող 8 ժամից ավել չպետք է աշխատի։ Միաց խնդրում եմ, գնացեք մարզային հիվանդանոց եւ հարցեք, դուք ինչպես եք աշխատում, քանի ժամ եք աշխատում, ինչ պայմաններում եւ որքան եք վարձատրվում։ Արդյոք դուք ուրախ եք, որ դուք այդ պայմաններում եք աշխատում եւ դուք շարունակում եք աշխատել, եթե ուրեմն անգամ չվճարվեք, դուք ձեր գործը սիրով կանեք, հավեսով կանեք։ Եթե ձեր կողքից եկամուտ չունենաք, դուք այդ գործը կանեք, մարդիկ կասեն ոչ, չեն կան։ Տիկին Խաչատրյան, եւ վերջին կետը, որ առանձնացրել ենք, ներդրվել է 2019-2022 թվականների հակակոռուպցիոն ծրագիր, մշակված ռազմավարություն եւ հաստատվել։ Այժմ գտնվում է գործարքման փուլում։ Շատ ծիծաղելի, ուրեմն դիտարկում եք արել եւ շատ ծիծաղելի է, որ ներդրել եք, որովհետեւ ես կարծում եմ, որ այս ուղղությամբ մոտապագայում քրեական գործեր պետք է լինեն, որովհետեւ առողջապահական համակարգը շարունակում է մնալ կոռումպացված համակարգ։ Առողջապահական համակարգում ֆինանսներն ուղղում են սիրելի, չսիրելի ուղղությամբ, ծանոթ բարեկամի ուղղությամբ, եւ ամենաակնառու օրինակը Արսեն Թորոսյանի, նախկինում Արսեն Թորոսյանի ղեկավարության տակ, իսկ այսօր իր կնոջ ղեկավարության տակ գործող ՄԻՊՍ բժշկական կենտրոնի ֆինանսավորումն է։ Երբ որ այս կենտրոնը չուներ ֆինանսավորում եւ Թորոսյան Արսենը գնաց Գարդասիլ գովազդեց, որից անմիջապես հետո չգիտես թե ինչ փայտիկի, ինչ կախարդական փայտիկի ուժով իրենց տրամադրվեց 22 միլիոն դրամ պետպատվեր, հիմա այդ գումարները այսպես անչափելի են։ 86 միլիոն դրամ։ 86 չի, կարծեմ 100 միլիոն անցել է եւ անցնելու է, եթե մենք սա չկանգնեցնենք։ Բայց դուք հասկանում եք, որ այստեղ կա անարդարություն, այստեղ կա շահերի բախում, այստեղ կա լիցենզիայի խնդիր, այստեղ հազար մի խնդիրներ կան, կամ օրինակ Աստղիկ բժշկական կենտրոնին են տրամադրում։ Այդ ինչի համար, սիրուն աչքերի։ Բայց ինչու օրինակ Արմենիա բժշկական կենտրոնին այդպես չեն տրամադրում։ Ինչ արեցին այրվածքաբանության կենտրոնի հետ։ Ինչ է կատարվում Բանգլադեշի նախկին ծննդատան, որ այսօր վերենացել բանի կորոնա կենտրոնի եւ պլակ վինիլով փորձարկումներ են անում։ Այնքան հանցագործություններ են արվում, ու այս ամենի տակ այնքան կոռուպցիա կա։ Եթե Արսեն Թորոսյանը 10 միլիոն դրամ ափսոսում է ծնդատան համար, 15 միլիոն դրամ մենակ ինքը պարգև ավճար, ասամ, այդ ինչի համար է ինքը ստանում։ Ինչու պետք է բժիշկը, բուժքույրը, այերեք խոսում են շտապօգնության բուժքույրը չէ, ասում է 90,000 դրամ եմ ստանում 9 հերթապահության համար։ Մի հատ թող նստի մի օր շտապօգնության մեքենայով, մի հատիկ կանչի գնա, մի անգամ բան բացատրի հիվանդների հարազատներին, կարա։ Այդ ինչի համար, մի հատ գրիչ բռնելու համար է ինքը այդքան պարգևա վճարներ ստամ։ Սա անարդարություն է։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, իսկ ես հիշեցնեմ, որ մեր հյուրներ առողջանորություն հասարակական կազմակերպության նախագահ, նեյրովիրաբուժ Մարինե Խաչատրյանը։